Տիկին Ավանեսյան, դուք նշեցիք, որ մեր առաջարկությամբ մենք առաջարկել էինք 63-64 տարեկան թոշակառուներին էլ ներգրավել այս ապահովագրության համակարգում օգտվողների ցանկում, բայց մերժել եք, հիմնավորելով, որ նման համապատասխան գումար չկա, ժամանակը սխալ եք հաշվարկել, մեկ րոպե չկա, որ խոսում եմ, ուրեմն նորից տրամադրեք, 46 վայրկյան ա մնացել, տենց չէր կարող լինել, ժամանակս նորից վերականգնեք։ Հիմա 63, Մի վերականգնեք ժամանակը, որովհետև նորմալ գնում է ժամանակը։ Շարունակեք ձեր հարցը տալ։ Ոնց, ես կես րոպե եմ խոսում, այսինքն 1.5 արդեն խոսել եմ, օգտագործել Սա համաշխարհային դավադրություն է, ձեր վայրկյանները գողացել են, շարունակեք։ Հա։ Հիմա մեկ չի, երկուս ա։ Ուրեմն 100,000 թոշակառու ունենք 63-ից 64 տարեկան, ում այդ 100,000-ի մեջ ներառված էին եւ աշխատողներ, եւ հաշմանդամներ, եւ նպաստառու ընտանիքներ։ Հիմա ես ձեզ խնդրեցի այն ժամանակ ներկայացնել հանձնաժողովի քննարկման ժամանակ, թե եթե 100,000 թոշակառուից հանում ենք 200,000 եւ ավել աշխատավարձ ստացողներին, հանում ենք նպաստառու ընտանիքների թոշակառուներին, հանում ենք հաշմանդամություն ունեցող թոշակառուներին, այսինքն այն խմբերին, որոնք այլ ցուցակով, այլ խմբերով կարող են ասնել, ինչքան թոշակառու է ի վերջո մնում, ովքեր դուրս են մնում համակարգից։ Եվ ըստ էության այս թվի մեջ պետք է հանել ընդհանրապես Չեռնոբիլի վթարի վերականգնման մասնակիցների անունը, որովհետև նրանք 65 եւ ավել են, այսպես թե այնպես իրենք, այսպես թե այնպես իրենք օգտվելու են համակարգից։ Դուք գրել եք երկրորդ համաշխարհային պատերազմի մասնակիցներ, նրանց հավասարեցված անձինք։ Կարող եք մեկ թոշակառուի անուն ասել, երկրորդ համաշխարհային պատերազմի մասնակից, որը 65-ից ավել չի։ Եթե այս ամեն ինչը հանում ենք, այդ 100,000-ից էլ հանում ենք ատումները, այս 100,000-ի պակաս մնացածների տեղը մենք ֆինանսապես ունենք։ Եվ մյուս կարևոր փաստարկը այդ տեղի համար աշխատավարձ 200,000 եւ ավել ստացող ձեր բազային հաշվարկը 296,000 աշխատողով է, ՊԵԿ-ի տված տվյալներով դա 395,000 է, միայն 100,000 էստեղ է։ Հարգելի տիկին Կյուրեղյան, իհարկե մենք հաշվարկները արել ենք եւ ֆիլտրացել ձեր կողմից նշված խումբը 85,000-ից ավել է կազմում եւ սա մոտավորապես 9 միլիարդ դրամի մասին է խոսում։ Այսինքն մենք չենք կարող հաստատված բյուջեի պարագայում 9 միլիարդ դրամի փոփոխություն իրականացնել, ինքներդ էլ պատկերացնում եք։ Բայց նորից եմ կրկնում, այս խումբը եւ ընդհանրապես մեր բնակչության բոլոր խմբերը 3 տարվա ընթացքում ներառվելու են առողջության համընդհանուր ապահովագրության համակարգ։ Հաջորդիվ դուք նշում եք Չեռնոբիլի, ուրեմն, այս տուժած անձանց կատեգորիան, այո, մի քանի հարյուր հոգու մասին է գուցե խոսքը, եւ որոնցից մեծ մասի 65 տարին լրացել է, բայց այս երաշխիքը տրամադրված է օրենքով, եւ մենք օրենքի երաշխիքը չենք, ուրեմն, հետ կանչել այս փաթեթով։ Դրա համար էլ նշել ենք։ Այսինքն, այստեղ խոսում ենք մի քանի հարյուրի մասին, ձեր կողմից նշված խումբը տասնյակ հազարավոր մարդկանց մասին է խոսքը գնում։ Արձագանք։ Տիկին Ավանեսյան, ես չեմ ասում Չեռնոբիլի այդ խումբը հետ կանչեք։ Ես ասում եմ, այդ մարդիկ այսպես թե այնպես հաշվառված են։ Չեռնոբիլի վթարը 1976 թվականին է եղել, այսինքն 40 տարի առաջ, 25 տարեկանը հազիվ թե գնացած լիներ այդ վթարի վերականգնման աշխատանքներ, այսինքն նրանք արդեն 65 եւ ավել են, եւ մի մանիպուլյացիա, ես չեմ ասում նրանց հետ կանչել, ես ասում եմ այդ թիվը մի հաշվեք, այդ թիվը փոխանցեք 100,000 թոշակառուների թվի վրա։ Նույնը երկրորդ համաշխարհային պատերազմի։ Հաջորդ հարցը, որը մենք առաջարկել էինք եւ դուք նորից մերժել եք, միակողմանի ծնողազուրկ ուսանող, ստացիոնար ուսուցմամբ ուսանող, ուսանողների կարգավիճակ ունեցողներին այս համակարգի մեջ մտցնելու մասին է, եւ ես ձեզ բերեցի ուղղակի Վանաձորի օրինակը, որ դա ամեն քաղաքում մինչև տասնյակը չի լրանում, այսինքն մի քանի հարյուրի մասին է խոսքը, այ գոնե այդ մի քանի հարյուրը ձեր գտած, հա, տեղափոխեք միակողմանի ծնողազուրկ կարգավիճակ ունեցողների եւ նրանց էլ ներգրավեք այս համակարգի մեջ։ Տիկին Կյուրեղյան, ես որևէ բան չմանիպուլացրեցի, ես կոնկրետ նշում եմ այն, ինչ կա օրենքով սահմանված։ Եվ նորից եմ կրկնում, այո, նրանցից մեծ մասը 65 տարին լրացած են, բայց կան մարդիկ, որոնք գուցե 62-3 տարեկան են, եւ որպեսի օրենքով սահմանված երաշխիքը մենք առ ոչինչ չհամարենք, նրանց որպես առանձին խումբ նշել ենք։ Ում տարիքը լրացած կլինի, նա կապահովագրվի 65 պլյուսի տրամաբանությամբ։ Ում տարիքը լրացած չի լինի, կապահովագրվի որպես առանձին խումբ այստեղ նշված լինելու հանգամանքով։ Հաջորդը ձեր կողմից նշված խմբի մասով, այո, մենք դա էլ ենք դիտարկել, այնտեղ ավելի փոքր թվի մասին է խոսքը գնում, եւ ես իմ խոսքում ասացի, որ մենք այս տարի 6 ամիս հետո կանխատեսում ենք, որ որոշակի ուրեմն փոփոխությունների փաթեթով հանդես ենք գալու, նենց որ այդ առաջարկը այս տարվա մեջ եւս անպայման առաջնահերթ կդիտարկենք։